Դուդուկահար Կամո Սերյանյանը մշտապես առանձնակի սիրով ու ջերմությամբ է խոսում իր ընտանիքի մասին։ Տարիներ առաջ Դուդուկահարը հարցազրույցներից մեկի շրջանակներում խոսելով իր դստեր մասին հետևյալ կերպ էր արտահայտվել. Սեդան 13-14 տարեկանում նոր սկսեց երգել ու բոլորիս անակնկալի բերեց. Երաժշտական խմբակների չի հաճախել, ավարտել է դպրոցը և ուզում է կոնսերվատորիան թումվել ջազ էստրադայի բաժինը, ասել էր Կամոն, բայց այս հարցազրույցից տարիներ են անցել, և Սեդան արդեն ունի իր հետևորդների մեծ բանակը։ Աղջիկը հաճախ Instagram-ի իր էջում ներկայացնում է հայտիների երգերի իր տարբերակը, որոնք էլ բավականին սիրվել են հանրության շրջանակներում։ Վերջերս էլ աղջիկը կատարել էր Սիրուշոյի հայտնի երգերից մեկը և տեղադրել իր էջում։ Հենց այս տեսանյութը Սիրուշոյի աչքից չէր վրիպել և վերջինս տեսանյութը հրապարակել էր նաև իր էջում և հիացմունքի խոսքեր գրել աղջկան մաղթելով հաջողություն։ Նշենք նաև, որ վերջերս Սեդան տեսահոլովակ է ներկայացրել հանդիսատեսի դատին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։